անձնը։ Շնորհակալ եմ, բարև ձեզ։ Շատ հզորելի ելույթը, սրբազան։ Դժվար է սենց ելույթից հետո ինչ-որ բան ասել, մանավանդ որ էպիզոդիկ հատվածներով մեր իրավական խնդիրներն էլ անդրադարձավ սրբազանը։ Ժողովուրդ, ինձ հետաքրքրականա, նայում եմ այսօր ու հիշում եմ երեկը, երբ որ ոստիկանական բարձրաստիճան պաշտոնյաների հետ խոսում էի, բանակցում էինք, որ ինչու են փակել, ճանապարհը բացեն, ասում էր, որ շինություն ենք պաշտպանում, այդ շինությունը այսօր էլ է այստեղ, ինչ փոխվեց։ Պարզվեց, որ չէ, շինությունը չէին պաշտպանում, մարդու անձի էին պաշտպանում, շինությունները մնալու են, անձիկ գնալու են։ Ժողովուրդ ջան, անդրադառնամ մեր իրավական խնդիրներին, հաճիշտ կուզեմ նախորդ 24 ժամվա մասին խոսեմ, մեր մոտ տենց է չէ, հիմա ամեն ինչը 24 ժամյա է։ Տեսեք, սկսենք առավոտից, Հաթերքի դեպքը, Հաթերքի գյուղապետի դեպքը, երբ որ Հաթերքի գյուղապետին ձերբակալել էին, բեռնի կերպով ազատությունից զրկել էին, կարելի ասել, երեխաների ներկայությամբ 7, 9 և 13 տարեկան երեխաներին թողել էին մայրուղու վրա անօգտական վիճակում, տանելով հորը, և երեխաները ստիպած էին եղել ժամերով սպասել, մինչև այլ մարդ կմոտենա և իրենց կտանի։ Երբ որ ինձ հարցազրույց են վերցնում այդ թեմայով, ես կասկած հայտնեցի, որ իմ մոտ տպավորություն է առաջանում, գիտեք ժողովուրդ, որ ինչ որ մի ուժ, չգիտեմ ջոկերնա թե ով, այն ինչ որ մի մոտ ուժ մրցանակաբաշխությունը հայտարել, ասենք ամենավատ կամ ստոր ոստիկան անվանակարգով, և ինչ որ անձին փորձում են մասնակցել, մասնակցում են, և երեք առավոտյան, երբ որ այդ մասին ես խոսում եմ, ես չգիտեի, որ կլինի երեկոյան ստեղի միջադեպը։ Տեսեք, ինչ կատարվեց երեկ, սկզբում Պրոշյանի հատվածում մոտ 100 անձի ապօրինի կերպով անամաչապ ուժ օգտագործելով, կիրառելով բերման ենթարկեցին, որից հետո դա ավտոմատ կերպով բերեց լարվածության այստեղ, բերեց լարվածության, բերեց մի փոքր հրմշտոցի, ոստիկաների և քաղաքացիների միջև, երբ որ մենք փորձում էինք հարթել այդ վիճակը, ոստիկանները ասում էին, որ չէ, ամեն ինչ իրավաչափ է, պարզը չէ, որ իրավաչափ չէ, եթե իրավաչափ լիներ, այդ տասնյակ հազարավոր բերման ենթարկվածները վերջ 2-3 տարվա մեջ, տուգանքներ կլիներ այդ գործերով, ոչ մեկով գրեթե չկա, չեմ ասում, որ մտքի գա, որովհետև հիմք չունեն, որովհետև գիտեն, որ բոլոր գործերը դատական ճանապարհով կպարտվեն։ Եվ երբ որ առաջի բախումը եղավ, մենք իրավապաշտպաններս մի քանի խնդրեցինք, ես եւ Բարազդատ Արությունյան, ոստիկանների, որ ժամանակ տան, որ վիրավորներ կան, ես ինքսականատես եմ եղել, մի պապիկ էր վնասված ստացել, կանայք էին վատ վիճակում, որ ժամանակ տան, որ լարվածությունը անցնի, եւ երբ որ զրուցում էինք, խոսում էինք, կարծես թե ամեն ինչ լավ էր, բայց հետո տեղի ունեցավ այդ սադրանքը, սադրանք, որի հետևանքով մենք համոզվեցինք, որ այդ ձնագունդը անկման ոստիկանական համակարգում եղած անձանց սահման չունի, որովհետև ինչ տեղի ունեցավ, երեք անհամաչափ ուժ կիրառվեց խաղ բնակչության մեջ, ես ինքս ականատես եմ եղել, կային բազմաթիվ փոքրահասակ երեխաներ, սայլակներում քնած երեխաներ կային այդ պահին, այստեղ էր ունիսոն հասարակական կազմակերպության ղեկավար Արմեն Ալավերդյանը և սայլակի մեջ նստած, և պայթյունը, երբ որ տեղի ունեցավ իր մոտ, ես նկատել եմ այդ անօգտական անզոր վիճակը, որն էր դրա նպատակը, որն էր, ես վստահ եմ, որ մարդիկ վաղ թե ուշ այդ արարքի համար պատասխանատվության են ենթարկվելու, որովհետև գիտեք, ժամանակին, երբ որ Դեմրճյան հատվածում կիրառեցին 22 թվականի, եթե չեմ սխալվում, ունիսի 3-ն էր, այդ ժամանակ եթե պատասխանատվության ենթարկվեին, երեկվա դեպքը չէր լինի, ես ինքս եմ ականատես եղել, որ այնտեղ կանգնած դիտորդի կարգավիճակով կանայք էին, տատիկներ, երեխաներ իրենց մոտ էին արդեն նետում, պարզը չէ, որ դրա նպատակը ոչ թե եթե նույնիսկ մտածում էին այնտեղ կա ինչ-որ գործողություն, դա կանխել էր, չէ, ժողովուրդ ջան, դա ապօրինի էր, այսօր գրած էր, որ զայա 3 են օգտագործել,
դա օգտագործում են տեղորիստական խմբավորումները մեկուսացնելու ժամանակ, հանցագործներին մեկուսացնելու ժամանակ, և ստացվում է ինչ, այստեղ հանցագործներ են, խաղաղ բնակչությունը, կանայք երեխաները, փոքրահասակ երեխաները, և պարզ է չէ, որ այդ տղայի ձեռքը, որ կտրվեց, այդ նույն հաջողությամբ կարող են գտնել մի սայլակի մեջ երեխայի կպտեր կամ ինչ-որ անձի գլխի, հողերը հանձնվեցին, բայց այլ մարդու ձեռք կտրվեց. Շորջ ջան, մենք ունենք այսպիսի մի սկզբունք, սա բոլորիս և յուրաքանչյուրի շարժումն է, և հետևաբար մենք միշտ անդրադառնում ենք յուրաքանչյուրին, նախ ասեմ, որ ունենք հարյուրավոր վիրավոր բժշկական օգնության դիմաց քաղաքացիներ, 100-ից ավել, 16 հիվանդանոցներում գտնվող անձինք ունենք, ունենք 28 ձերբակալված անձինք 72 ժամյա ռեժիմով, որոնցից մեկը հայր Սամվելը ազատության մեջ է արդեն, ողջունենք, 28 ձերբակալվածների ժողովրդի, ինձ հաջողվել է 3 հասնել 18-ին հանդիպել Էրեբունու և կենտրոնի բաժիններում, որոշները ունեին մարմնական վնասվածքներ, յուրաքանչյուր ոստիկանական բաժնում 2 ակաշ տապոգության մեքենա կանչվեց, 2 անձի տարան հետազոտման բժշկական կենտրոններ, մարտական էին, բայց բոլորը տրամադրված էին դրական, և նախքան տղաների անունները կարդալը, սենց ինչպես ասեցի, ինձ հաջողվել է 18-ին տեսնել, մյուս մեր ընկերները, նաև մեր պատգամավորները հանդիպել են բոլորին, այսօր պատգամավորները կրկնակի այցով ձերբակալման պահման վայրերում հանդիպել են, ձերբակալված անձանց պահման վայրերում հանդիպել են բոլոր ձերբակալված անձանց, և բացի մեզնից հետաքրական մի բան, գրեթե բոլոր մենք հասցնում ենք, բոլորին տեսնում ենք, իրավական աջակցություն ցույց ենք տալիս, բայց մի հետաքրական բան կա, այստեղ կուզեմ արտահայտվեմ դրա մասին, գրեթե բոլոր տղաները դիմել են, որ իրենց տրամադրվի հանրային պաշտպան, ես հասկանում եմ դրա տրամաբանությունը, ժողովուրդ, դրա տրամաբանությունն այն է, որ եթե պետությունը անհիմն ապօրինի զրկում է իրենց ազատությունից, ուրեմն թող պետական փողերով է իրենց պաշտպան տրամադրի, որ պաշտպանները կանգնեն, հասկացանք, չէ՞ իրը, պաշտպանները թող պաշտպանեն իրենց, ժողովուրդ ջան, այժմ ցանկանամ կարդամ մեր տղաների անունները, մեր շարժման ակտիվ տղաների, պատահական անցորդների նվիրյալ, ես երեք շփվել եմ, կար դասախոս, որը ցավ էր ապրում, որ առավոտվա նիստին չի լինելու ամբյոնի, բայց նաև ճշտում են, ասում են, իսկ վաղը քանիցին է միջոցառումը, որ ամբյոնի նիստից հետո գամ, հետո երբ որ իմացավ, որ չի կարող գա, ավելի շատ ցավ էր ապրում, որ 3 օրվա համար չէր, ցավ էր ապրում, որ այդ միջոցառմանը ներկա չի կարող լինել, մեր շարժմանը չի կարող, ես այժմ ցանկանամ կարդալ մեր տղաների անունները, ժողովուրդ ջան, ներողություն, ուրեմն մասիսի ձեպվեմ, ասեմ, որ կարևոր ժամանակին մեր ներկայիս իշխանությունները չեն մտածում, որ սենց ծավալները մեծանալու է ձերբակալված անձանց, չեն մտածել դրա մասին, և Երևան քաղաքի ձերբակալման լավաց անձանց վայրը չի հերիքում, դրա համար տարբեր տեղեր են տարել իրենց, մասիսի ձպվը, Փարամազյան, խնդրեմ ժողովուրդ ջան, յուրաքանչյուրին ծափարենք, որտեղ իրականում յուրաքանչյուրը իր պայքարն է մղել, յուրաքանչյուրը իր ջիղով, իր նյարդերով, իր ապրումներով, իր վիրավորված լինելով օգնել է շարժմանը, մասիսի ձպվեից, Փարամազյան Գևոր, Ղազարյան Լևոն, Կորկմազյան Աղասի, Էրեբունու ձպվեն գտնվող, Մինասյան Աշոտը, մեր լեգենդար Աշոտ երկաթը հրամանատար, Մարկարյան Մուշե, Ադամյան Լևոն, Հարությունյան Գևոր, Քոչարյան Ռոբերտ, Կարեն Հարությունյան, Դավիթ Հակոբյան, Արայիկ Ազատյան, Դրաստամատ Եսայան, Արնոլդ Աբրահամյան, Արմեն Սահակյան, Սուրեն Ռշտունի, Աբովյանի ձպվեից, ներողություն եմ խնդրում, տեխնիկական խնդիրը ժողովուրդ ջան, կներեք,
բա որ քիչ լինեին հո սենց չէ լինի, որ այնքան շատ աուներ է, որ արդեն հեռախոսի մի էջում տեղ չի անում, էլ Չէ, Ժողովուրդ ջան, ներողություն եմ խնդրում Այդ տղաներին եք ծապարում, գիտեմ, ապրեք Աշտարակի ձպվեի, Ժողովուրդ ջան Մուրադ Ցանգալյան, Գագիկ Պետրոսյան, Ալեքսեյ Պավլուշով, Արթուր Կարտաշյան Բոլորին առողջություն եմ ցանկանում, բոլորին առողջություն եմ ցանկանում Ցանկանում եմ, որ շուտապույտ վերադառնան շարժման մասնակից լինեն Եվ ես մեր հինգ իրավաբանների անունից և իմ անունից եմ ասում Ժողովուրդ, կանգնած ենք ձեր կողքին, կանգնած ենք շարժման կողքին Վստահում ենք սրբազան հորը և վստահ ենք, որ հասնելու ենք հաջողություն Շնորհակալություն շատ Շնորհակալություն պարոն Արությունյան հայտնեն Գառնիկ ասելիք ունեիր, ուրը, գնաց Այսօր պարոն Դանելյանն էլ է եղել հիվանդանոցում Պարկել է Սրտի, թե ինչի խնդիր է ունեցել Ասելիք ունեիր